Սրտանց փառք Տիրոջը սիրելի եղբայրներ։ Եղբայրները շատ հրաշալի հորդորեցին, խոսեցին մեզ հետ։ Եղբայրներ քույրեր, ես ուզում եմ մի համար կարդամ, այդ համարի մասին մի քիչ խոսել։ Մենք բոլորս մարդ ենք, հոգի ունենք, եկել ենք այս աշխարհ, այս աշխարհից մի օր գնանք։ Աստված ինչի է ստեղծել ինձ ու քեզ։ Մի նպատակի համար, եղբայրներ, ես այդ համարը կարդում եմ։ Իսկան որ Տիրոջ կմոտենա, անոր հետ մեկ հոգի կլա։ Աստված մեզ ստեղծել է, որ իր հետ մեկ հոգի լինենք։ Սա Աստծո հավիտենական գերագույն նպատակն է, եղբայրներ քույրեր։ Դրա համար մարդը մեղանչեց, մարդը հեռացավ Աստծուց, մարդը դարավ մեղքի խորան, չարի գործիք եւ ամեն ինչ չարի տեսանկյունից մարդը լրիվ հոգեոր մեռավ։ Աստված քեզ չի կանչել, որ դու Իրանից անջատ ապրես։ Իր ամբողջ նպատակը, Աստված նպատակ ունի, սիրելիներ։ Աստծո հետ մեկ հոգի լինել, սա լուրջ խնդիր է։ Շատ մարդիկ են եկել են հավատքի, Գոր Խաբիրոնը դաթան եկան հավատքի, սուրբ գործեր են անում, բայց միանգամից դժոխքի չան։ Մարգարեներ են եղել, թագավորներ են օծություն են ստացել, բայց հեռացել են Աստծուց։ Եթե քո նպատակը Աստծո հետ մեկ հոգի լինելը չի, ես խորը համոզված եմ դու չես էլ հասկանա հավատն ինչ բան է։ Ինչի համար ես ապրում։ Սիրելիներ, եթե ես իմ համար եմ ասում, հետո դուք ձեր համար մտածեք։ Եթե ես ապրում եմ ինչպես ես եմ ուզում, ինչպես իմ միտքն է հասկանում, ինչպես իմ ցանկությունն է ուզում, ինչպես իմ փառքն է ուզում։ Եթե եկել եմ հավատքի նույն ցանկություններով, իմաստը ո՞րն է հավատքի գալու։ Կամ պետք է Աստծո հետ մեկանամ, կամ Աստծո հետ պետք է չմեկանամ։ Մեկ հոգի։ Աստծո հոգին չի փոխվում։ Մեր հոգին մի փոխվի։ Մեր հոգին կառուցված է մեր մտքից, մեր խոսելուց, մեր կամքից, մեր խղճից, մեր գիտակցական զգացմունքից։ Ես գիտակցաբար ընտրում եմ Հիսուսի հետ մեկանալ։ Եթե դու նպատակ չունես Աստծո հետ մեկանալ մեկ հոգի, քո միտքը հասնի Քրիստոսի մտքին, քո կամքը լինի Քրիստոսի կամքը, մաքուր խշմտանք ունենաս, քո թավանությունը սրտով հավատաս, որ Քրիստոս քո կյանքն է, հավատաս, որ նա հարություն առել սրտիդ մեջ, ձուլվես Աստծո հետ, մեկանալ Աստծո հետ։ Ես նորից եմ կրկնում եղբայրներ քույրեր, ես որ հավատքի եկա նոր հոգի էի, շատ բաներ չէի հասկանում։ Բայց երբ որ կարդացի Հովհաննես ավետարան 17 գլուխը, որ Հիսուս աղոթք արե, որ ես Սուրբ Երրորդության հետ մեկանամ, այս աղոթք արել է Հիսուս իմ համար։ Հիսուս չի աղոթե, որ չկատարվի։ Հələ տեսեք առաքյալների մեկությունը, ես ուզում եմ ցույց տալ։ Առաքյալների մեկությունը, գործ առաքելություն։ Նրանք ինչպիսին են մեկացել Աստծո հետ։ Եվ անորը մեծ հալածում եղավ Երուսաղեմի մեջ եւ եկեղեցու վրա, առաքյալներեն զատ ամենը ցիրուցան եղան։ Ստեփանոսին քարկոծում էին, Հակոբոսին սրով սպանեցին, բանտերն էին լցում, մորթում էին քրիստոնյաներին։ Մեծ հալածանք է, բայց Հիսուսի 12 առաքյալները մեկ անձ էին։ Աստծո հետ զուլված մեկ հոգի։ Իսկական եղբայրություն, իսկական եկեղեցին, նա է, որ Աստծո հետ մեկ հոգի է։ Սրանից դուրս քրիստոնեություն չկա։
Եթե չես զում մեկ հոգիլներ, մեկ հոգի ինչ նշանակում։ Մեկ հոգի ուշադի լսեք, այսօր շատերը ուղեղները շատ են լսրել, բայց հոգիները հեռու է Աստծուց։ Մեկ հոգի։ Նայեք, ես ուզում եմ այդ հոգու կարևորությունները բացատրել։ Եթե ես Աստծու հետ մեկ հոգի եմ, տեսեք ինչպիսի բնավորություն պետք է ունենամ ես։ Վերջապես ամեն մեկը մեկ մտքի վրա եղեք, կարեկից, եթե մենք մարդի հետ խոսում ենք, ներսում կարեկցանք չկա այդ մարդի հետ, մեր խոսալ անիմաստ է, կարեկցանք, կարեկից, եղբայրասեր, ողորմած, քաղցրաբարո, ինչ մարդ ուզում է քո հետ խոսի, քո ներսը պետք է լսվի կարեկցանքով այդ մարդի նկատմամբ։ Թշնամի կլինի, հարազատ կլինի, բարեկամ կլինի, ով կլինի։ Քո ներսը պետք է լսված լինի կարեկցանքով։ Իսկ դու սառը սրտով շպրտում ես միան քո սրտից։ Շպրտում ես միան։ Քո հարազատին անգամ։ Էսի քրիստոնություն չի։ Սա դիակներ են այսպիսի մարդիկ։ Եթե քո մեջ կարեկցանք չկա, քո նման ստեղծված մարդի նկատմամբ, դու ինչ մարդ ես։ Դու ինչ քրիստոնյա ես։ Քեզ չափի Աստծո խոսքով, ոչ թե չափի քո խելքով, քո գաղափարով։ Ես ամեն խոսակցություններ մեջ նայում եմ, իմ խոսալու մեջ կարեկցանք կա այդ մարդի նկատմամբ, թե չէ։ Եթե կարեկցանք չկա, ես Աստծուց շատ հեռու մարդ եմ։ Եղբայրներ, քույրեր, մենք վերջը կամ քրիստոնյա պետք է լինենք, կամ ոչ։ Չի կարելի խաբել մեզ, չի կարելի կեղծել։ Կարեկցանք։ Ինչ արժանքում կարեկցանք։ Կարեկից լնես նրա նեղությանը, նրա դժվարությանը, նրա նեղությանը, ամեն ինչին կարեկցանք ունենաս։ Մենք կարեկցանք չենք ունում հարազատի նկատմամբ անգամ։ Չունենք այդ կարեկցանքը։ Մեր աղջիկ կարեկցանք չունեն նկատմում։ Հարս ու կեսուր չունեն, աղբեր չունեն, քուր չունեն։ Իրա նկատմամբ երբսեն հավատացել են, բայց կարեկցանք չունեն իրա նկատմամբ։ Միած սրտում կարեկցելու նպատակ չունի։ Եղբայրներ, քույրեր, եւ դու քեզ համարում ես քրիստոնյա։ Ես ինչ չեմ համարի։ Անկեղծ եմ ասում։ Տերը գիտի, եթե միտեղ մարդը իմ նկատմամբ ինչ ուզում արածնի, ես պետք է սրտիս մեջ արցունք, աղոտ կանեմ նրա համար։ Դա Աստծո ստեղծածն է։ Հիսուս այդ մարդի համար արուն է թափել։ Նրա արժեքը Հիսուսի այրունն է։ Նրա արժեքը մենք չենք։ Հիսուսի սուրբ այրունն է։ Այդ սուրբ այրունը ինչքան է մտել քո մեջ, ինչքան է սրբել քեզ, ինչքան է մաքրել քեզ, որ կարեկցանք չկա մեջդ։ Եղբայր քույր, չի կարելի մարդ իրան խաբել։ Մարդ ամենաշատ խաբում ենք իրան։ Կարդում ենք Սուրբ գրքի մեջ, որ մարդը խաբում է իրան։ Խաբում է սիրելներ։ Սա գրքում է գրած։ Չվար որ մեկը ինքզինք խափի, եթե ձեզ մեկը զինք իմաստուն կսեպե այս աշխարհի մեջ, թող հիմարը լա, որպեսզի իմաստունը լա։ Ամենաուժեղ քեզ խափողը դու ես, ուրիշը չի։ Խափում ես, յանը քրիստոնյա ես, պաշտամունք ես հետում, նայեք ուշադի լսեք, ինչ եմ ասում։ Սատանան հայտնվում է մի հատ եղբոր, քարոզիչ, պատասխանատու։ Ասում է, ես համաձայն եմ, դու պաշտամունքի գնաս, Սուրբ Գիրք կարդաս, աղոտ կանես, ջրով մկրտվես, հոգով մկրտվես, հաղորդության մասնակցես, բայց Աստծո հետ չմեկանաս, նրա հետ մեկ հոգի չլնես։ Այդ սաղ համաձայն է սատանան։ Սաղ համաձայն է սատանան։
Մինակ մենք Աստծո հետ չձուլվենք։ Այսօր սատերին խաբել է սատանան, եւ դու խաբված ես այդ մտքի մեջ։ Խաբվել չի կարելի։ Ինչ ես խաբում քեզ։ Դու չես տենում քո մեջ կարեկցանք չկա, ողորմած չես, քաղցրաբարոտ չես, չարության փոխարեն չարություն ես հատուցանում։ Նախատինքի փոխարեն նախատինք ես հատուցանում։ Մեզ զորիկ եղբայր կար, շատ օրհնյալ եղբայր 97 տարի ապրեց։ Կիրակի օր եկավ հաղորդության մասնակցեց, գնա պարկավ ու գնաց երկինք։ Եղբայրներ քուրեր, ես այդ մարդի մեջ միշտ տեսել եմ այդ կարեկցանք հատկությունը, որ մեկ իրան անարգում էր, ցավացնում էր եղբայրներից ամենտեղ սենց անում, Տերը օրհնե քեզ, խաղաղ հանգիստ, առանց հրթովելի, Տերը օրհնե քեզ, մենք օրհնությամբ ենք եկել, որ օրհնենք մարդկանց, օրհնենք մարդկանց, մենք օրհնելու փոխարեն անիծում ենք, ատում ենք, նեղսրտում ենք, դատում ենք, բամբասում ենք, չարախոսում ենք, բայց կարեկցանք չկա մեր մեջ։ Նայի կարեկցանք կլինի մեջ հետ, ով ուզում ալնի, տղատ կլինի, աղջիկդ կլինի, թշնամիտ կլինի, ով կլինի, ասма քո թշնամուն սիրի։ Սիրի, ինչ նշանակում սիրել։ Սիրել նշանակում է բամբասել, սիրել նշանակում է սպանել։ Սիրել ինչ նշանակում, Հիսուս որ սիրեց, ինչպես սիրեց քեզ։ Ասեց սիրում են, ինչպես Հիսուսն է սիրեն, են սիրեք իրար։ Կյանք տիր այդ քրոջդ եղբորդ համար, այդ հարազատիդ համար, այդ մտերիդ համար։ Ինչքան կյանք դնենք մենք, ինչքան Քրիստոսի սիրով լցվենք մենք, այնքան մեր կողքը շուրջ բոլորը հավատացյալներ կաճեն։ Կաճեն, իսկ եթե մենք լինենք դառը, Հիսուս ասում է, դու աշխարհի լույսն ես, աշխարհի աղն ես։ Ես երկի արարիչ Հիսուս հայտարարում է, Պավել դու աշխարհի լույսն ես, աղն ես։ Մենք աղ ենք, թե թույն ենք, թե մազութ ենք, թե ծուտ ենք, ինչ աղ, եղբայրներ քուրեր, մենք եկել ենք, մենք մեռնենք, եղբայրները քարոզեցին, Մամիկոն եղբայրը, մյուս եղբայրները, Գագիկը, Արտուր եղբայրները քարոզեցին, որ մեր մեջ Աստված ապրի, դրա համար ենք եկել հավատքի, եկել ենք մենք չապրենք, նա ապրի մեր մեջ։ Ես ամեն օր լացում եմ, Տեր, ես չեմ ուզում ապրել, դու ապրի մեջ, հալելույա, դու որ ապրես իմ մեջ, ես ուրիշ կյանքով կապրեմ, քո սքանչելի կյանքը կառուցիր իմ մեջ, ձուլիր ինձ քեզ հետ, Պողոսի նման սովորացու քո մահն ես կրեմ, որ մեկանամ քեզ հետ, իմ առաջանքը, մեկ հոգի լնեմ քեզ հետ, դու իմ հոգու Տերը լնես, տեսեք ոնց Աստված հոգի անում ես, նա որ խոստանում է մեկ հոգի անել, տեսեք ոնց է գրած գրքի մեջ, նա մեկ հոգի անում ես, Աստծո հետ, նայեք ինչ անում, ամեն տեսակ գեշ բաներեն ետ կեցեք, և խաղության Աստվածը, ձեզ բոլորովին սուրբ անի, ձեր բոլոր հոգին, շունչը, մարմինը, անարատ, պահվի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը հավատարիմ ամրես կանչեց, պիտի կատարյալ։ Փառք Տիրոջ։ Ես նայում եմ, եթե մի փոքր գեշփանա, հեռու մնա, Աստված խոստացել է, քո բոլոր հոգին, շունչը, մարմինը, ընենց ծուլիրա հետ, որ դու մնաս անարատ մինչև իր գալուստը։ Սա է հոգևորությունը, սա է հոգևորությունը ժողովուրդ ջան, չխաբվենք, մի զբաղվեք ուրիշ բաներով։ Ես տեսել եմ անդամալուց կինարմատ ծերանոցում, ես զարմացել եմ այդ կնոջ հավատքի վրա, փայտացած էր լրի, մարմինը շարժվել չուներ,
մարմինը փայտ էր, անգամ վիզը փայտացել էր, շոր էին գցե երկաթի մասի վրա, որպեսզի գլուխը երկաթի մասի վրա դնի, չէր կարա բարձի վրա, չորացած էր, այդ կինը։ Ես այցելում եմ դες սրանոց, մտա այդ պալատը, ուզեցա օգնություն էինք տարել, բաժնում էինք, ասի մայրիկ ջան, և իրաց ձեռները չէր աշխատում, մինակ ես երկու մատն էր աշխատում, մի հատ փեդ էր տրատ այդ երկու մատը, գլուխն էլ թաշկինակ, որ այդ փեդով իր աչքերի արցուկը սրբեր։ Ես հարցրեցի այդ մայրիկին, ասի մայրիկ ջան, դու դժգոհ չես, որ Աստված քեզ էս օրհնացե։ Ինչ պատասխանեց այդ կինը, որ ասեմ լրիվ հավատացյալ էր, չէ, բայց հավատք ուներ։ Ասեց, մենք անարժան մարդիկ ենք, բայց Հիսուս ինչ էր արել, որ իրան խաչեցին մեր համար։ Ինչ էր արել Հիսուս, ոչ մի բան չէր արել, նրան մորթեցին, խաչեցին մեզ համար, իրա խաչելությունը ինձ համար շատ թանկ է, նրա համար ինչ էլ պատահի ինձ, ես անարժան մարդ եմ։ Մեր առաքյալները, ինչ տանջանքներ են գրել, մեր սուրբերը, Գրիգոր Լուսավորիչը շատ սուրբերը, ինչ տանջանք են գրել, մեր ավակ եղբայրությունը 25 տարով, 20 տարով, 18 տարով, 15 տարով բանտերում փտել են, նեղել են, մորթվել են, սպանվել են, բայց դիմացել են, որտև Աստծո հետ մեկ հոգի են եղել։ Իմ աղաչակն ասես։ Եթե եկել եք հավատքի, չեք ուզում Աստծո հետ մեկ հոգի լինել, Աստծո հետ մեկանալ, Աստված քեզ չի ստեղծել, որ դու իրանից մի կամ մի վարկյան ազատ ապրես, իրա հետ մեկանաս հավիտյան, դրա համար ստեղծել, չի ստեղծել, որ իրա ծառան լինենք, հավիտենության մեջ իրա հետ մեկացած, մեկ օրգանիզմ, մեկ մարմին, մեկ էություն հավիտենական, Հիսուսի առաքյալ ասմա, հիմա մենք Աստծու որդենք, բայց որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք, նրան պիտի տեսնենք ինչպես որ է, փառավորվի նրա անունը, փառավորեք նրան, նա շուտով գալու է, և իր հետ մեկացածներին հափշտակելու է, իր հետ չմեկացածներին չի կարանա հափշտակի, նրանք չեն կարա Աստծու հետ մեկանան, չեն կարա, ժողովուրդ ջան, իմ աղաչանքն է, իմ պաղատակն է, գանք աղոթքի, ասենք Հիսուս ջան, ինչ ուզում ես արա, ինձ քեզ հետ մեկ հոգի սարքի, որ դու ապրես իմ մեջ, ես քո մեջ, ձուլվեմ քո սիրո մեջ, ձուլվեմ քո հետ, որտև դու գալու ես քեզ հետ ձուլվողներին տանելու, ասենք փառք Տիրոջը։